Ոստիկանության արմավիրի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողների բնակչության շրջանում իրականացրած բացատրական աշխատանքի շնորհիվ օրերս բաժնում գրանցվել է ապօրինի զենգզինամթերքի կամավոր հանձնման դեպք։ Արաքս գյուղում ապրող մի տղամարդ բաժին է բերել տարբեր տրամաչափի 193 փամփուշտ, պայթուցիկ նյութերով փաթեթներ, նռնակի պայթուցիչ եւ այլն։ Զինամթերքն ուղարկվել է փորձաքննության, դրանք կամավոր հանձնած տղամարդն էլ բաց է թողնվել։ Միջոցառումները շարունակվում են։